Բարև մեր ժողովրդին։ Բարին լինի, բարիք լինի, խաղաղություն լինի, արևը միշտ դուրս է գալիս, ու այդ արևը բոլորս պետք է զգանք։ Արևի ջերմությունը մենք պետք է զգանք, որտեւ ինքը ջերմացնում է։ Բոլորիս վրա նույնն է, բոլորիս վրա մեկն է արևը, արեգակը, բայց մարդկա չի զգում։ Մարդ էլ կա, անձրև գալիս է, բողոքում է, ձյուն է գալիս, բողոքում է, արև է դուրս է գալի, բողոքում է, մառախուղ է լինում, բողոքում է։ Ու տենց շատացել են հիմա նման մարդիկ, ինչ պետք է անենք։ Ու տարիքն էլ առած են լինում։ Երեխեք այդքան չեն բողոքում, բայց ծնողներն այնքան շատ են բողոքում, որ այդ երեխեն էլ արդեն թթվում։ Մանկապարտեզում գնում խռովում է։ Այնտեղ կողքը լինում են աշխույժ երեխաներ, ինքը գլուխը կախած է, որտեւ իր տանը մաման, պապան իրան լավ չեն պահում։ Իրենց շատ երեխեք տատիկների մոտ են գնում, որտեւ տատիկները ջերմություն են տալիս, բայց տատիկները էլ կան ահավոր են։ Ես եւ նա եմ ասում, եւ նա եմ ասում, որտեւ մեր ժողովրդի մեջ երկուսն էլ կա ու հավասար է, այնպես չի, որ շատ ու քիչ է, որտեւ այդ եղջյուրը 50-50 է։ Մենք ունենք 50 հրաշալի ժողովուրդ, ունենք 50% տականքներ, նզովվածներ, որոնց բերանը միայն աղտ է, պարզապես են վատ 50-ը այնքան շատ է, բարձր է իր բղավոցը, ոչ թե իրանք են շատ, բղավոցը այնքան բարձր է, որ այն լավը ձայն չի հանում։ Բայց հիմա քանի որ Սատուրն մոլորակը խոյում է, հիմա բոլորին խորհուրդ է տրվում ձեր իրավունքները պահեք, ստրկական վիճակից դուրս եկեք եւ պետության մասին է դա խոսքը։ Ու ուրիշի դուդուկի տակ մի պարեք, այդ լինի կին թե ամուսին։ Կին ամուսին հարկավոր չի իրանց եսերը գոռան նեգուն ցույց տան, այնտեղ այլ զրուցել է հարկավոր, որպես իրար հասկանան, եթե ամուսնացել են, ընտանիք են ստեղծում ու աշխատում են իրենց երեխաների համար, ուրեմն պետք է զիջողություն լինի, այդ զիջողությունը երկուսի կողմից էլ է։ Ու շատ լավ կլինի, եթե ընտանիքում հումորներ լինի։ Հումորները ամեն ինչը փրկում է, ամեն ինչի, ինչպես Լեննականին ու շատ եմ դա ասել։ Հումորը ամեն ինչ է փրկում։ Այն մարդը, որ հումոր չունի, չարժի իր հետ բառ անգամ փոխանակել։ Այն մարդու դեմքին, որ ժպիտ չկա, չարժի այդ մարդու կողքը կանգնել, իր բացասականը քո վրա է ազդել, ու դա հենց շղթայով գնում է։ Ու հիմա այս իմ խոսքի վրա կասեն, ինչպես չտխրեմ, ինչպես, բա որ է սենց, սենց, էլի անցնում են այն զոհերին, բոլորիս վրա էլ այդ զոհերը ազդել է, բոլորս էլ ամեն ինչը գիտենք, անցել է 8 տարի, Եղեռնից էլ ինչքան էլ անցել է, երկրաշարժից էլ բավականին անցել է, առաջվա պատերազմից էլ բավականին անցել է, 91-2 թվական, հասկացանք, այդքան չի կարելի սգալ, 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 չի կարելի։ Ամեն մարդու վիշտը իր մեջ է, ու սգալով, սև շորեր հագնելով, բողոքելով, լացելով, սրան նրան անիծելով, փնովելով, մենք այն անցյալը հետ չենք բերի։ Ընդհակառակը իրանց համար ավելի վատ է լինում։ Եթե մի քիչ հոգիների մասին բան կարդաք, ննջեցյալները, մի քիչ ուշադիր կհասկանաք, որ չի կարելի ոչ մի վատ բան, ոչ մի վատ բան չի կարելի, իրանք, երեխեք այնտեղ իրանք շատ վատ են զգում, շատ վատ են զգում։ Ես շատ-շատ եմ ուսումնասիրել, ուղղակի հիմա ինձ համար շատ ցավոտ թեմա է, դրա համար չեմ ուզում այդ հարցը բարձրացնեմ։ Ուղղակի մի բառով կասեմ, եկեք հանգիստ թողնենք մեր բոլոր ննջեցյալներին ու իրանցից ոչ խնդրում։ Էդ էլ կասում է, խնդրի, ինքը քեզ կօգնի։ Այդ հոգին է, չի օգնում։ Թող հոգին խաղաղության մեջ լինի, որ էս այլանդակ ապականված երկրից գնացին, իրանք այնտեղ խաղաղ են։ Տերը գիտի, այնտեղ աստիճաններ կան, ում որտեղ ինչ կտանի։ Այդ թեման չեմ ուզում խոսեմ, որտեւ էլ եմ ասում, ննջեցյալները յուրաքանչյուր թեմա իմ վրա ազդում է, շատ ազդում է, իմ համար դա շատ խոցելի է։ Ես ուզում եմ, որ մեր Հայաստանը շատ լավ ապրի, մեր ժողովուրդը ուրախ լինի, չխաբնվի ոչ մեկի կողմից։ Ստրուկ չլինի ոչ մեկի կողմից, ոչ մեկի քո մոտիկի հետ ստրուկ մի եղեք։ Ձեր եսը պահեք, ձեր իրավունքը պահեք, ձեր ագրեսիան վերջացրեք։ Հարց տվեք, ինչու է մահերը շատացել հատկապես երիտասարդ տղաների մոտ։ Էլ չեն դիմանում։ Տղամարդը թույլ է այս աշխարհում։ Շատ եմ կրկնել այդ բանը։ Ինքը թույլ է, ինքը շուտ է գնում։ Շուտ է գնում այս աշխարհից։ Հիմա առավել ևս 42-ից 49 տարեկան։ Սաղմից դուրս եկած վիճակն է, իրանք շատ թույլ են։ Հանգիստ թողեք տղամարդկանց։ Ինձ այս վերջերս շատ հարց տվեցին, հատկապես այս քանի օրն էլ, որ ինչու են այսքան մահանում 40-ից հետո տղաները։ Հիմա զայրացած եմ ասում։ Չնայած այս թեման պահել է, որ իմ էջում խոսամ, բայց հիմա կասեմ։ Այնտեղ էլ կասեմ։ Շատ է մեր ժողովրդի մեջ կախարդներին դիմելը, թուղթ ու գրեր անելը։ Շատ-շատ է։ Ամեն երկրորդ դա է անում։ Ազգը կործանում եք դուք դրանով։ Պատերազմից բեթար ասա։ Տղամարդիկ այդ թուղթ ու գրերի հետևանքով գնում են։ Ծնողը, կինը, քույրը, սիրուհին, չգիտեմ, տղամարդիկ նույնպես իրանք էլ են գնում տալիս, ասում են մի հատ սենց բաներ արա։ Արհեստական ինչ-որ բաներ են ուզում ստեղծեն։ Ծնողներ կա անում են, կանայք կան անում են, որ իր ամուսնու համար լավ լինի։ Դա էլ մի արեք։ Չի կարելի, մի արեք, մեր հայերին դա չի կարելի, մենք երկրի աղն ենք։ Ռուսը թող անի, թաթարը թող անի, պարսիկը, թուրքը, հրեան, մեզ դա չի կարելի։ Մեզ հոշոտում են ամեն կողմից։ Լույսը բացում է, սաղմոս ասեք։ Ես չգիտեմ արդեն, ինձ էլ այնքան են դիմում ու պարզապես ես որ եթերներից ասում եմ, ես թուղթ ու գրեր եմ, օգնության հետ գործ չունեմ, արդեն լռվել են, առաջ շատ-շատ էին ասում։ Մի արեք այտենց բաներ, ձեր տղամարդիկ շուտ կգնան, ձեր տղաները շուտ կգնան։ Կյանքում դժվարություններ անցած մարդուն դժվար է հաղթել։ Մարդը ինքն է իրեն պատժում իր սխալ ապրելուց։ Սերը ջերմություն է, կրակ, առանց գիտության կրոնն էլ թույլ է։ Այստեղ կրոն ու հավատքը, եկեղեցին էլ ընդհանրապես, ես չեմ ուզում տարբերեմ քրիստոնեական, այն մյուս կրոնները, մերի մասին խոսեմ, մեր հայերի մասին եմ ուզում խոսեմ։ Շատ եկեղեցին մեր մարդկանց բթացնում է, շատ է բթացնում, վախի մեջ է պահում։ Աստված, ինձ գրում են, ես աստվածավախ մարդ եմ, Աստծուց մի վախեցի։ Աստծուց մի վախեցի, դա քո հերն է։ Ասա աստվածասեր եմ։ Սիրի Աստծուն, անպայման կստանաս այդ ջերմություն։ Աստծուն ոչ մեկ չի տեսել, այդ մի հրեղեն գունդ է, եթե նայում ես, զգում ես, քեզ այրում է, դա սերն է, որ ինքը փչել է, շնչել է օդը, թթվածին է, որ մենք եկել ենք այս աշխարհ։ Հայաստանի համար, որ ասում են, վայ, հիմա կործանման կգնա, հիմա պատերազմ, հիմա հողեր, հանեք ձեր մտքից, դա այդպես բան չի լինելու։ Արմանը հետ էլ մենք ստեղ անցած անգամ խոսեցինք, որ դեռ բավականին մեր հողերից հետագալու դեռ ավելին, մի քիչ ժամանակ է պետք։ Այն ժամանակը կլրանա, երբ որ այս ախտը լրիվ կմաքրվի։ Թե չէ նորից նորը կրկնվելու է։ Այս բաները, որ հիմա այդ երկրաշարժը, ջրհեղեղը, որ լինում է երկնային աղետները, դա հենց այնպես չի։ Հիվանդությունները հենց այնպես չի, կորոնան հենց այնպես չի։ Թթվածինի, քթանցքի հետ կապված, կապը կորցրած վերևի հետ, որ տեսեք այդ կորոնայի ժամանակ ինչքան հանգիստ, ծտերը ծլվելում էին, կանաչը լավ փարթամ եղավ, որտեղ դրսում մարդ չկար, կեղտոտ բաներ չկային։ Էլի պետք է լինի այդպես բան, էլի պետք է լինի, դա մեզանից է գալի։ Եթե դուք ձեր ուղեղները մաքրեք, իրար սիրեք, ինչ եք ամուսնանում, որ իրար չպետք է սիրեք։ Դեռ չամուսնացած, ես քո մամայի չեմ ապրելու։ Իսկ ինչ գիտես իրա մաման ինչ տեսակ է։ Չէ՞ որ իրա մաման այդ տղային բերել է տվել է քեզ։ Հələ գնամ 3 տարի այնտեղ հարսնություն արա, մի հատ կեսրարի թարգը գնահատի, որ ինքը ներս է մտնում, դու ոտքի կանգնես, ոչ թե փռվես հեռախոսի մեջ մտնես, մի հատ քեզ այնտեղ հարսի նման պահի, հայավարի պահի, որ մենք հայ ենք, մենք հայ, ինչ տավել որ հայ ես։ Ռուսը մարդ չի, ուզբեկը, ղազախը, ուկրաինացին մարդ չեն, այնտեղ էլ կա սովորություն, այնտեղ էլ նամուս կա։ Բայց քանի որ աշխարհը հիմա լա սերված է, ամեն ինչ դուրս ա եկել ջրերես։ Երբ որ այդ մայրը կեսուրը կզգա, որ դու լիրավ էդ տան հարսնացուն ես, դա 3-ից 5 տարի է, հանգիստ ուզում ես գնա առանձին ապրի, ինչ ուզում ես արա։ Դուք մի բան հասկացեք, հարսիկներ, եթե ձեր կեսուրը կամ կեսրարը մի ժամ էլ ձեր երեխային պահեց, դա քեզ շատ մեծ օգնություն է։ Բայց հարկավոր չի դայակներ բերել։ Դայակը սեր չի տալիս, դայակը գալիս է փող աշխատել։ Դու պահի։ Առաջ որ դայակներ չեղել, ոնց է եղել։ Այն հին թագավորական ընտանիքներում, որտեղ հարուստ, հիմա էլ մոդա է, չէ, քաղքենի ենք մենք, ահավոր քաղքենի ենք, բա։ Այդ կինը հարսը չի աշխատում, բայց դայակ է պահում։ Տուն մաքրողն ուրիշ է, ճաշ շփողն ուրիշ է, երեխուն խնը, դու ինչ ես անում։ Այդ երեխեքը շատ սառն են մեծանում, անժպիտ են մեծանում, ու նույն բանն էլ այնտեղ է շարունակվում, ու հիվանդոտ երեխաներ են ունենում։ Ալո, լսում, բարև ձեզ։ Ասեք ձեր հուզող հարցը։ Շնորհակալություն նորից կապի դուրս գալու համար։ Խնդրեմ։ Ես զանգել եմ, ես հարցս Թոռնիկիս մասին։ Մենք էլ ենք շնորհակալ, որ գնահատել եք ու նորից զանգ եք տալիս։ Շատ-շատ գնահատում եմ, ես դա թեմա չի, ես չեմ բառերով արտահայտել։ Խոսքը վերաբերվում է իմ 15 տարեկան թոռնիկի, տղա երեխա է։ Տիկին Լուսիա, ինքը մեջը շատ մեծ վախ ունի։ Իրա տարեթիվ, ամսաթիվ ասեք։ Հա, հիմա միանգամից ձեզ ասում եմ, իր աղիները տվեք ստուգել։ Ինչ։ Աղիները, աղիները, ճճուն է տղան։ Հա։ Անպայման, անպայման։ Հա։ Հիմա մի րոպե նայում եմ։ Ճիշտ եմ ասել, ճիշտ եմ ասել, հես աստեղ երևաց է տամ։ Անհանգիստ քուն ունի ինքը։ Այո, շատ անհանգիստ քուն ունի ու շատ մեծ վախ։ Մենակ ոչ միտեղ չի գնում, 15 տարեկան տղա երեխա է։ Հա։ Ոչ անգամ ցերեկով ինքը վախենում է հեռու գնա։ Հա, այդ կանցնի, սրանք կանցնի։ Մի հատ աղիները ստուգել տվեք, Աստղիկ ջան։ Հա։ Այդ ճճուների համար հատկապես անալիզը, այնտեղ երկու հատ են տալ, երկու ձև կա, հիմա եթերով չեմ կարող դա ասեմ։ Մի խոսքով, այնքան որ ճճուների համար անալիզ, ճշվաթափություն անեք, մեկ։ Ինքը պետք է լինի հասարակության մեջ, շրջապատի մեջ և անպայման սպորտի գնա կամ արվեստի։ Կամ սպորտ, կամ արվեստ, որտեղ երկուսն էլ իրա մոտ կա։ Ինքը իր հասակակիցների հետ չի շփվի։ Ահա, ճիշտ է։ Չի սիրում։ Իսկ իր պապայի հետ ինքը խնդիրներ չունի, բայց շատ սառն են։ Մի րոպե, որտեղ պապան մաման են սառը։ Կարիճ, կարիճ կա, ո՞վ է կարիճը ձեզ մոտ։ Ես տենց չգիտեմ իրանց ամիսը, մաման, պապայի ամիս ամսաթվերն ասեմ, ես չգիտեմ։ Պապա, ձեր տղայի տղան է։ Չէ, աղջկանս թոռնիկ։ Բա փեսայի ամիսը չգիտեք։ Իսկ մաման։ Չէ, ինքը մամա է, իսկական մամա է, տան մամա է, տան կնիկա ոնց որ ասում են։ Ծնող է, սենց ասեմ, բայց պապայի դժվար է։ Դժվար է։ Շատ դժվար է, ինքը և կարիճ, և կշեռք, այդ նշանի տակ է ու իրա տղայի վրան ինքը ազդում է։ Այս տղայի մոտ շատ հետաքրքիր զարմանալի բան է, շնորհ ունի, շնորհ։ Ինչ շատ մեծ շնորհ ունի, բայց իր տղայի նկատմամբ սառն է, ես շատ մեծ Հա, իր էությունն է տենց։ Հա։ Այդ ձեր փեսու էությունը այդպես է։ Այս երեխու մոտ սենց է ցույց տալիս, ինչի համար է իրա մոտ խնդիրներ, անկախ նրանից վախ կլինի թե ոչ, որտեվ անձնականին էլ է վերաբերվում, գալիս է իր ընտանիքից։ Իրա խնդիրները այս տղայի ընդհանրապես կյանքում, հատկապես մինչև 22 տարեկան, իրա ընտանիքից է, որտեղ իրա մոտ կա արգելքներ, խոչընդոտներ, այտենց եղել է փոքրուց, ու վախերի մեջն է, ինքը գիտի, եթե ես հիմա մի բան վերցնեմ, մի տեղ դնեմ, սխալ է լինելու։ Այո, այո, տենց էլ։ Որտեւ անդադ դու սխալ ես, դու սխալ ես։ Բա որ մի օր գլուխն առնի փախնի տնից։ Այդ կաշկանդվածությունը անընդհատ կա, տիկին Լուսա, ես դրա համար մեծ ցավ էի ապրում, ուզում էի ձեզ խորհուրդներ լսեմ, փորձեմ իր Հիմա ես, Աստղիկ ջան, լսեք ինձ, խնդրում եմ, այստեղ կա ելքը, ամեն ինչի ելքը կա, ամեն ինչի կյանքում միշտ հիշեք, ամեն ինչի ելքը կա։ Եթե Հիսուսը այն 4 օրվա Ղազարոսին մեռելին վերակենդանացրեց, ուրեմն նշանակում է ելքը կա։ Ինչն է սրան, ամենաառաջին, որ ասեմ, պապան իրա վերաբերմունքը փոխի, բայց կասկածում եմ։ Տես, համ ասում եմ, համ կասկածում եմ։ Այս երեխային հարկավոր է ազատ թողնել ու իր այդ հաշվին նստել եւ ասել, որ դու ճիշտ ես, դու կարող ես։ Դե հիմա պապան էլ տենց է, ոչինչ, տղա ջան, ինքն էլ երևի լավ մանկություն չի տեսել, էդ էլ երևի իր պապության մի քիչ սենց հեքիաթ մոգոնեք։ Ինչ որ մի բան ասեք, որ ինքը փոխվի։ Ինքը կլսի, որտեվ լսող է, ինքը իմիջիայլոց ականջով երեխա է, իմացեք։ Բայց հենց հերն եկավ, հələ արդեն գիտի հոր ժամը պետք է, ինքը արդեն լարված է։ Էս մեկ, մյուս հետո ալերգիկ բաներ էլ որ մաշկին վերաբերվող, մաշկն էլ է իրա մոտ լավ չի այդքան։ Իրան ջուրը հարկավոր, այսինքն լողավազան, իրան հարկավոր է արվեստ, արհեստ, որևիցե բան, երաժշտություն վատ չի իրա մոտ և նաև նկարելը վատ չի։ Իսկ արհեստի առումով Այսինքն կարակ տակ էլի, կարակ տակ, որ ինքը տենց բաներով զբաղվի ու հիմա այս տարիքում կներեք տիկին Լուսա խոհարարության։ Թող գնա խոհարարություն, որտեվ ձեռքն է իրա մոտ, բասի չէ, արհեստ, արվեստ։ Արհեստ այդ խոհարարությունը, արվեստ էլ կարող է նկարում է, քանդակում է, ինչ որ մի բան անում է, երգում է, պարում է, բայց դա էլ կա։ Ու մեծահասակներ այդ, ինքը որ գնում է այդ խմբակների մեջ, այդ ուսման տեղ, իրան լավ է զգում։ Իրան ընդ էլ լավ է զգում ու մեծահասակների հետ պետք է շփվի և իրանց հետ էլ աշխատի։ Հիմա մի բան էլ էստեղ կա, եթե շատ էս տեսակ էս երեխու հետ դուք, ծնողից է գալ, ուրիշ ոչ մի բան, էստեղ ոչ մի բան չկա, ծնողն է, զուտ ծնողն է։ Էս տղայի մոտ պայծառատեսության շնորհ կա։ Երեխու, թե Երեխու։ Թոռանը, ինքը տեսնում է բաներ, որը բոլորը չեն տեսնում։ Հետո ինքը կույս է, կույսի մասին շատ եմ ասել, եթե լսել եք իհարկե, որ Հա, լսել եմ, ուղղակի ես չգիտեի հորոսկոպը։ Ֆիլտրացիա է, մաքրող է, սինտեզ է։ Ինքը ծնվել է այդ ընտանիքում, իր հորական ընտանիքի նեգատիվը, բացասական էներգիան մաքրի, որ դա ոչ ոք չի տեսնում, բացի իրենից։ Դրա համար էլ իր սնունդը պետք է լինի անպայման բնական բաներ, կծու թթուներ իրան այդքան չի կարելի։ Էս մեկ։ Հետո իր Մարսը, Մարս մոլորակը շատ ուժեղ է, շատ ուժեղ է, գտնվում է Կարիճում, սա արդեն իր ուժն է, իր մոգական էներգիան է։ Էս տղան տարօրինակ տղա է։ Աստղիկ, ինչ է իմ ասածի հիմնական։ Ուզում ես ինքդ խոսի, կամ եթե կուզենաք ես եթերը դրեք, թող այդ մարդը լսի։ Այդ խոհարարությունը լավ է, ու ինքը, գիտեք ինչին պետք է ավելի տեղ տա, ազգային կերակուրներին։ Ավելի շատ դրա վրա ինքը հիմնվելի, որ դրանք լինի մեր հայկական, ազգային, կարող է գնա ղազախական ռեստորանում աշխատի։ Ազգային է պետք է լինի հինը։ Որ որպես երեխա թեքում է ազգայինն է, հետո չեմ կարող ասեմ։ Էդ լավ է իրա, էդ է իրան ավելի ճիշտ խորհուրդ տրվում։ Հիմա խոհարաններ շատ կան, մեկը հաց թուխ է լինում, մեկը պոնչիկ է թխում, նայած, էլի ալուրի հետ է։ Իսկ իրան դա է տալիս։ Ու այն որ ասեցի աղիները ստուգել տվեք, անալիզ արեք, էդ անպայման, որտեղ ինքը գիշերը լավ չի քնում։ Вообще լավ չի քնում, տիկին Լուսա, ընդհանրապես լավ չի քնում։ Դե նյարդային է, հանգիստ չի։ Շատ, շատ, վերաթռնում, սա գիշեր մի վայրկյան ինքը չի կարող հանգիստ պառկի։ Քնած է, բայց Աստղիկ ջան, այդ հեռախոսը բոլոր էս սերունդին փչացնում է։ 3 տարեկանից սկսած մեծերի մոտ էլ է կախվածություն է, նարկոտիկի նման մի բան է, որը շատ ազդում է մարդու ուղեղի վրա։ Դրա համար ինքը պետք է զբաղմունք, իրան մի բան, թող գնա դասերի շատ գնա, ինչ որ մի բանով պարապի, ինչը որ ինքը շախմատի էր գնում, թողեցին, չգիտեմ ինչի թողեցին։ Ով թողեց։ իրանք երեխին չթողեցին շարունակի։ Ինչի՞։ Ասենք հաջողությունների չէր հասնում, հիասթափվեցին, թողեցին։ Հաջողություն ինչ անպայման չեմպիոն լիներ։ Չգիտեմ, ես էլ եմ դեմ, Այ բայց քեզ բան։ Հա։ Մեկ էլ մի հարց կարող եմ տալ, տիկին Լուսա։ Դուր ես ուղղակի մտածում եմ ոնց կարելի է։ Ինչի Հա, բոլորը ես պիտի ով որ գնում է երգի, պարի, պիտի բոլորը բեմ դուրս գան Գոհար Գասպարյան դառնան։ Էդ ինչ Հա։ մտածելակերպ է։ Սխալ մտածելակերպ է, գնում է, հաջողության չկա, որ գնում է, ասենք, ունենում էր, կարգեր էր վերցնում, բայց բարձրունքների չէ, ասենք, բա այդքանը քիչ է, դավայ, հել դուրս։ Իսկ ի՞նչն է իր մոտ լավ, որ ինքը սիրում է, ուզում է գնա։ Բա չասեցի, խոհարարություն է ինքը սիրում, ուզում Թող է գնա հիմա սովորի, իր մոտ այդ խոհարարությունը կա, ասեցի, բայց ազգային է։ Ահա, Ու մեծահասակների հետ մեծահասակների հետ պետք է աշխատի, դա է իրան խորհուրդ տրվում։ Ես մի բան ասեմ իրա բնավորությունը, ինքը լուռ տղա է, ընդհանրապես էության, այդ վախերը մի կողմ թողնենք։ Ինքը լուռ է, ինքը լուռ հավաքում, ինքը լսում է բոլորիդ, ինքը լսում է, իրա լսողությունը շատ լավ, ականջները լավ, սուր է։ Բոլորից ինքը ինֆորմացիաներ հավաքում է, ու մի գեղեցիկ օր կարող է իրա հորը մի հատ տնենց պատասխան տա, հայավարի ասեմ, շփացնի, որ կզարմանա ու կարող է հանկարծ հերը վրան ձեռք բարձրացնի։ Եթե հանկարծ նման բան արեց, իրա տղան իրան չի ներելու։ Չի ներելու, էն էլ էս տարիքին, որ հիմա իրա մոտ սեքսուալ հասունացում ա գնում։ Ինքը հիմա նյարդային ա, բորբոքված ա շատ։ Ուզում եք ոչ մի բան մի արեք, իրան հանգիստ թողեք, ֆիզիոլոգիա է, բնությունը ինքն իրան անում ա։ Դրա համար թողեք ինքը հանգիստ, իրան մի ճնշեք։ Բայց այդ հեռախոսը բացատրեք, որ ասա, որ սեռական վախացրու։ Չենք վախացնում, ճիշտ ենք ասում։ Ասա սեռականների վրա ազդում, շնչուղիների վրա ազդում, կուզիկ կլինի, ուղեղը բթանում ա, չի կարա ինքը աղջիկների հետ խոսի, որտեղ մտածելը կորում ա։ Ինչ կարաս իրան պատմի, որ այդ հեռախոսը թողնի։ Պատմում ենք, էդի սաղ ասում ենք, հատկապես ես, իրա Բայց մի բան է, որ շատ են կրկնում, ինքը չի լսի, մի անգամ պիտի ասի։ Հա, էդ ա, դա համար եմ ասում, տիկին Լուսա, անդադ կրկնում ենք, ոնց որ այն տպավորությունն ա, որ ասի, բա որ ասում եք, քիչ լինում, սենց։ Ու նորից շարունակի։ Ինչ ա ինքը, դե եթե մտնում է հեռախոս, թող խոհարարական բաներ սովորի, ոնց են արել հին երկրներում, հենց թեկուզ Անգլիայում ինչպես են Այ արել։ դա խորհուրդ կտամ։ Հա, Այ դա ես հա, ասա գոնե տենց բաներ, բայց այս խաղեր, մաղեր, որ ականջի մեջ կտկտում անընդհատ, ախր շատ հիմարություններ կա, ես մի հատ լուրջ բան չեմ տեսնում, է։ Շատ, հիմա հիմնականում շատ ինքը Ու անառակություններ ա շատ։ Հիմնականում ինքը կախվածություն ունի, կներեք, տիկին Լուսա, բանակում սերիալից։ Անընդհատ կրկնում, նայում, նայում, նույն բանը, նույն սերիան կարա մի քանի անգամ նայի։ Որովհետև հետաքրքրություն չկա։ Բոլորի մոտ է այդ տեսակ, ծնողներն երեխեքով չեն զբաղվում։ Ճիշտ չեն դաստիարակում։ Մաման պիտի մի ընտանիքում, որտեղ ծնվում է աղջիկ, այդ երեխուն պետք է դաստիարակի որպես ծնող, որտեղ սաղն մամա լինում են։ Պետք է ծնող, իսկ պապան պետք է իրան իմաստուն խորհուրդներ տա, եւ տղա երեխան պետք է միշտ վստահ լինի, որ ես թիկունք ունեմ, էդ իմ հերն է։ Էդ իմ հերն է, այնքան պետք է վստահ լինի։ Ես մի հաղորդման մեջ ասել եմ, հիմա նորից ասում եմ, որ երեխան, պապան, որ իր երեխուն թռցնում է վերև ու բռնում է երեխին, կչկչում, հռռում է, դա երեխու վստահությունն է դեպի հայրը։ Հիմա ինչքանով քո ձեր թոռը իր հորը պետք է վստահի, որ իրան անդադ նսեմացնում է։ Դու չես կարա, դու չգիտես, չի կարելի տենց։ Ընդհակառակը պետք է ասի, գիտես, կարաս։ Թող գնա իր արհեստով զբաղվի, ֆուրշետներ էլ ինքը կարա անի։ Ստեղ պարզ ցույց է տալիս իրա Վեներան, որ իրա, եթե ասում եմ, սա էլ չլիներ, ես ինչ է, որ հիմա հուզողած ես համար համարվում, իրա մոտ ցույց է տալիս, որ իր անձնականն էլ կարող է այդքան լավ չդասավորի, որտեղ խնդիր երական հայրական օջախից է, որտեղ կա արգելքներ ու խոչընդոտներ։ Իրա մտածելն է կորում։ Յուպիտերն էլ երկվորյակում, անդադ ինքը չգիտի ճիշտ է մտածում, թե սխալ է մտածում։ Այ, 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 Ու իրան է տված է ինֆորմացիա, ինքը անդադ պետք է ինֆորմացված լինի։ Տեխնոլոգիաներով թող ինֆորմացվի։ Ծայրահեղությունները, խնդրեմ, կոշիկները ճիշտ կոշիկ հագնի, այդքան տեղերին չտաք, բայց չմոռանաք, որ աղիները մի հատ ստուգում արվի։ Այդպես, էլ ինչ ասեմ ձեզ, ասեք։ Ես, մենք մի հատ դատաիրավական համակարգում ենք, մեր խնդիր ունենք, հողատարած տիկին Լուսիա։ Ես ու երկրորդ անգամ դուք էլ եք այդ փորձությունների միջով անցել, հավատը կորել է, բայց կխնդրեմ մի հատ։ Ինչի համար է դա։ Մեր սեփական հողատարածքն է, Հա, տարածքի հետ կապված է։ Հիմա մի բան ասեմ, հիմա մի բան ասեմ։ Այս քաղաքական չի, Աստղիկ ջան, որտեվ ես էլ եմ այդ խնդրի մեջ, գիտեմ։ Բոլորդ էլ գիտեք, աշխարհը գիտի, ես չեմ էլ թաքցնում։ Ես դրա համար ասի, դուք էլ եք այդ Այս դատաիրավական համակարգը հարկադիր է մեկտեղ, քննիչները հետ մեկտեղ պիտի վառեն ու թափեն բոլորին։ Քանի մեր դատաիրավական համակարգը քոքից չի մաքրվել, այդ ձեր բոլոր տված հարցերը չի լինի։ Ես այսօր գալիս եմ ճանապարհին, մտածում եմ, ասում եմ, լավ, այս մեր դատավորները ինչ որ մեկին արդար ձևով ազատել են, որ ինքը իրոք արդար է, իրոք ինքը մեղավոր չէ։ Արդարը նստած է, անարդարը դրսում է։ Ահա, ես ձեզ լրիվ հասկացա։ Այդ պետք է լրիվ մաքրվի։ Հիմա շատ-շատ հարցեր, շատ հարցեր, իհարկե աստրոլոգիայով եմ ասում, ընտրություններից հետո կփոխվի։ Ու դեպի դրականը, բայց երկար է տևելու, դեռ մի 2-3 տարի կա դա։ Չեղավ, այսօր ընտրվեց, վաղը փոխվեց, չէ։ Որտեղ բնական է, հասկանալի է։ Հա, ես ինքս եմ ամենասկզբից եմ ասել, ամեն արդեն քանի տարի ասում եմ, 18 թվից այս կողմ ասում եմ, որ սահմանադրությունը պետք է փոխվի դատաիրավական համակարգի համար, հենց այդ դրանք, որ արդարը արդար լինի, այն մեղավորը մեղավոր լինի։ Ու քոքից, որտեվ այնքան սովոր է մեր ժողովուրդը կաշառակերության։ Ահա։ Ու բոլորի վրա հիմա ազդելու է, մինչև հոկտեմբեր շատ է իրար հետև գնալու, սխալները իրանց, որտեվ հիմա սև լուսինը աղեղնավորում է, որ հենց դատաիրավական համակարգն է, քննիչներ, փաստաբաններ, դատավորներ ու դատախազություն։ Այդ բոլորը բացահայտվում է ու իրանց մեղավորություններն է երևալու։ Իրանց մեղավորությունները ու ամենից սարսափելին երկնային պատիժներն է։ Մի բան լավ թող ժողովուրդ հիմա ոչ մահն է պատիժ, ոչ բանտն է պատիժ։ Դրանք երկուսն էլ փրկություն է։ Մարդը այս աշխարհից գնաց, փրկվեց այս այլասերվածությունից ու անարդարությունից։ Մարդը գնում է բանտ, այնտեղ լավ էլ իր համար ապրում է։ Կանոններն է։ Ով որ էս ապրում է ֆիզիկական աշխարհում, ինքն է տանջվում։ Հա, ես Այսպես։ լիովին հասկանում Տա Աստված, որ ձեր ուղղակի դուք պետք է գտնեք գրագետ, անվախ, խիզախ փաստաբան։ Շնորհակալություն, բայց Բայց ոչ փող վերցնող, իրան ֆետիշացնող փաստաբան։ Բոլորն էլ խաբում են, որտեվ ես իրանց տուժվածն եմ։ Ես իրենց տուժվածն եմ։ Ես համարձակ մարդ եմ։ Որտեվ ես եմ տուժվել, ես եմ տանջվել։ Հիմա ամփոփեմ արագ-արագ, երեխային անալիզները տվեք, իրա պապային էլ մի ձևի դու բացատրի որպես մեծ կին, որ ինքը մի քիչ երեխուն հարգի, գնահատի, սա ասելով բոլորին եմ ասում ու այն տարիքին, որը որ քո թոռը գտնվում է։ Դու ասա վաղը մյուս օր այդ երեխեն բանակ է գնալու, դու մտածե այդ երեխու մոտ ոնց է լինելու, այդքան չի, եթե քեզ ասա նույն ձևի հետդ վարվեն, դուրդ կգա, այ տղա ջան։ Մեկն էլ լինի իրան մի բան ասի, ով ասեց, որ ինքը անպայման տան թագավորն է։ Այտենց բան չկա, այտենց բան չկա։ Մի տան մեջ թագավոր, թագուհի իրանց երեխեքով։ Բայց պետք չի գլուխը անդադ բարձրացնի, որ ինքը ճիշտ է ու կոպտություն անի, չնայած դա մեր հայ տղեքն են։ Մենք մեր սարեցի ենք, տենց ենք։ Բայց մի քիչ խոնարհ լինեն էլի իրար հետ, իրար հետ զրուցեն, զրուցեն ու երեխուն հաշվին նստեն։ Տեսեք, կամաց-կամաց ինքը կփոխվի։ Ոչ մի գրբացի չդիմեք, ոչ մի տարեք, եթե շատ-շատ եք ուզում, Աստղիկ, Աստղիկ, ես շատ դրան տեղ եմ տալի միջալուց, մոմ թափելուն ավելի տեղ եմ տալի, քան գրբացը մի հատ ֆշֆշ անի։ Չէ, բժիշկներին չենք դիմել, մի հատ հոգեբանի ենք արել, մի 2 ամսով վերջ։ Ուրիշ ոչ մի բան չենք արել։ Հա, լավ, հոգեբանի մոտ էլ տարեք։ Հա։ Բայց մի հատ տարեք, թող մոմ թափեն իրա վրա, բայց եզդիների մոտ մի տարեք, հայերի մոտ տարեք։ Որտեղ մոմ թափելը հնուց մեր պապենական եկել է, արճիճ են թափել, մոմ են թափել, դա վատ բան չի, դա կախարդություն չի, դա սատանայություն չի։ Մայրական տատիկս էլ ա թափել, հիմա չկա, ես Դա բացասականը մաքրել է, Աստղիկ։ Այդ մոմ թափելը բացասական դաշտը մաքրում է։ Մարդիկ երկու անգամ գնացել են մոմ են թափել, երեխու լեզուն բացվել է, չէր խոսում, կակազում էր, չի հղիացել, մոմ են թափել, հղիացել է, ամուսիններով վիճել է, մոմ ա թափել, լավացել է, մի երկու երեք ա։ Ես ինքս գիտեմ այդ ամեն ինչը։ Քանեն կախարդները ինչ որ ֆշֆշներ են անում։ Անգրագետ, անգրագետ։ Այդպես, վերջացրեցինք։ Շատ շնորհակալ եմ, տիկին Խնդրեմ, տեսնեմ ինչքանով կլիմ։ Հիշեք, որ ես կախարդական փայտիկ չունեմ, ես ոչինչ չեմ անում, ես մենակ ասում եմ։ Ես ձեզ ուղղակի վստահում եմ, տիկին Լիսիա, ու հարգում եմ։ Կանեք, կշահեք, չեք անի։ Փորձում եմ հնարավորինս օգտվել ձեր տված խորհուրդներից։ Շատ շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ, օրհնված ապրեք։ Շատ ցտեսություն ձեզ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Սա էլ վերջացրեցինք, շատ հարգելի կին է տատիկը, մեր Աստղիկ տատիկը, երեխեքի թոռան մասին անհանգստանում է, ճիշտ է ասում։ Դե մեծերը իմաստություն ունեն, ամեն տարիների փորձը իմաստություն է։ Ու դեմքի կնճիռներն էլ է իմաստություն։ Ահա, այս աշխարհում ամեն ինչ իմաստուն է, ամեն այն փոքր բաժակը ոնց ես դրել, ինքը իմաստուն է։ Հենց սա է գիտելիքը, որ ես ասում եմ, մակուլցիստ ուսումնասիրեք, աչքերդ լավ բացարեք, իրար լավ տեսեք, բնությունը լավ տեսեք, բոլորս մի գլուխ ունենք, մի քիթ, քթանցք, երկու աչք, ոչ մեկին էս 4 հատ, 10 հատ, 20 հատ չի։ Ինչ ունենք մենք իրար տալու, կիսելու, որ մենք իրար չենք հասկանում։ Չէ՞ որ դիմացինը ես տեսնում եմ դիմացինին իմ գաղափարի չափով։ Այդքանով էլ տեսնում եմ, այդքանով էլ ստանում եմ։ Հետո խոսում ենք հայրենասիրություն, հետո խոսում ենք թուրք, մենք թուրք չենք, մենք հայ ենք։ Այն հայը, ով կողքինին թուրք է անվանում, ինքը ավելի վատն է, որտեւ ինքը թուրք է ուզում տեսնի։ Շատ եք սիրում թուրքերին, գնացեք այդտեղ։ Գնացեք Ղարաբաղում, երբ որ հողերը տենց ազատ է, գնացեք ապրեք։ Ասեք, ես չեմ սիրում հայերին, հանձնվում եմ, գալիս եմ ձեր երկիր, առոք փառոք ապրեմ։ Գնացեք, ու մեր հետ գործ չունեք։ Ես լուրջ բան եմ ասում, որտեղ դուք չեք սիրում Հայաստանը, դուք հային չեք սիրում, մեր հայ տոլման չեք սիրում, մեր հայ ոչ մի բանը Հայաստանի դուք չեք սիրում։ Ինչ արվեց, վատը տեսաք։ Կամ էդ ինչ հիմարություն եք դուս տվել, ասում եմ, մանկապարտեզները սարքում է, որ թուրքերին բերի այդտեղ, ինչի համար է, թուրքերն եկել մտել են տունը, չկա տենց բան, ոչ մեկի տունը թուրք չի մտել։ Եթե այդ կինը տենց գոռում է մտել են, թող գնա թուրքը, եթե շատ է ուզում, թող ինքը գնա։ Հիմա ես մի բան առակ եմ ասում, ես ասել եմ, մի հրեա ընկեր ունեմ, Կիրուլյան, որին իմ տարիքի համար բավականին գրագետ զարգացած կին է, եւ իմ համար ազգությունը բացարձակ նշանակություն չունի, եւ արվեստի մեջ էլ ինձ համար խելացի մարդը նշանակություն ունի, մտածող մարդը։ Ինչ ազգից ուզում անեն, եթե մարդը մտածող է, ինքը ռեալ շոշափել են իրականը տեսնող է, ես նրան եմ ընդունում։ Ու ես միշտ իրան լսում եմ ու ես կապ ունեմ իրա հետ։ Տեսեք ինչ է ասել, որ ինձ մտածել տվեց իմիջիայլոց։ Իր հերթական խոսքի մեջ մտածելու առիթ տվեց ու սա բոլորին, նրան էլ են ահագին պախարակում։ Այնքան գրքեր ա գրել, այնքան առակների բացատրում, այնքան գրագետ կին ա, որ բավականին, ամբողջ աշխարհը ման ա եկել, հրաշալի պատմություն գիտի, մեր պատմությունն էլ գիտի։ Բայց էլ իրան քննադատում են։ Եվ ինչ ասում, ով որ ինձ քննադատում է, ասում է, շնորհակալ եմ քեզանից, որ դու ինձ նայում ես։ Բայց ես հիմա ճակատներին շփացնող եմ, ասել եմ, քանի Սատուրնը ով է, ես ճակատին շփացնել եմ, ով որ ինձ ինչ-որ մի բան կասի։ Թող վիրավորվեն, բացարձակ դա ինձ չի հետաքրքրում։ Ու այն սուտի փուտի չակերտա, որ ինձ ինտելիգենցիանը, թող ինձ չասի։ Տիկին Լուսա, քեզ չի սազում։ Ես գիտեմ ինձ ինչ ա սազում։ Ինձ չի սազել, որ կարան մեր քննիչ, դատավոր, չգիտեմ, այնտեղ սրիկաներ ինձ խաբեն ու ես իրանց իմ ինտելիգենտությունը ցույց տամ, իրանց երեսներին բան չասեմ, հավատալով, վստահելով, որ կա օրենք, որ իրանք էլ մարդ են։ Ոչ։ Ով ում ուրիշինը թալանում է, ինքը մարդ չի։ Եվ այն մարդիկ, ովքեր այդ հայ կոչեցյալները, սուտ հայրենասերները, որ իմ վշտի վրա իրանք կարան ուրախանան ու վատ բաներ ասեն, թող եռակի կրկնակի այդ հարվածի մեջ ընկնեն, ինչը որ ես եմ տարել։ Լավ եմ անում, որ ասում եմ, և ճիշտ եմ անում։ Ով իմ վշտի վրա ուրախանում է և ասում է, լավ արե, թող ինքը կրկնակի այդ օրին ընկնի։ Սրանով ես դա կփակեմ։ Ինչ է ասում Կիրուլան։ Ինչու պետք է ծերությունը հարգես։ Լավ մտածեք, սա հրեա է ասում, որ Ադրբեջանի ծնունդ է իմիջիայլոց։ Ծերությունը խղճալ է հարկավոր։ Ինչ գիտեք, այդ մարդը երիտասարդ տարիներին ինչ է արել, ինչպես է ապրել, ինչ լավություն արել։ Տեսեք, ինչքան խորն է գնում։ Ինչի ես պետք է ծերին հարգեմ, քանի որ ինքը մեծ է, ծեր է, իմաստուն է, հազիվ է քայլում, ինչի ես իրան պետք է հարգեմ։ Ես ինչ գիտեմ ինքը երիտասարդ տարիներին ինչ է արել։ Ու ինչի համար են, չեմ էլ ուզում ծնող ասեմ, ծերանոցներ տանում։ Գնացեք կդե տեսեք, ընդ բարի մարդիկ կան, իրանք մեծանում են, նոր են զգում։ Ծերությունը խղճալ է հարկավոր։ Ինչ գիտեք, նա երիտասարդ տարիներին ինչ է արել, ինչպես է ապրել, վատ բաներ է արել, թե լավ բան է արել։ Մարդկանց ուղեղին այնքան են լցրել այդ սովետի ժամանակ, դե այդքան տարիների, այնքան են տվել այդ միտքը, և ասում է, կյանքը չեմ հանդիպել մի ծեր կնոջ, որ լինի իմաստուն։ Նրանք շատերը ունեցել են բարձրագույն կրթություն, այո, այդ է որ ասում են սուտ ինտելիգենցիանը, և եղել են ագահ, խորամանկ, ու ես պետք է հարգեմ, այդ դրանք էլ են շատ կեղտոտ բերաններ բացում, մեր հայերին թուրք են ասում, խորամանկ, խարդախ, սնոտիապաշտ, վայ Աստված կպատժի, չանես, վայ եկեղեցուն մի կպեք, վայ սենց, վայ նենց, մոլագարները։ Բայց եղել են տատիկներ, որոնք կրթություն չեն ունեցել, բայց իմաստուն են եղել, այո, ես շատ եմ այդպես տատիների հանդիպել, որ միշտ ուզեցել եմ իրանք խոսեն, խոսեն, խոսեն ու ես լսեմ անդադ, մինչև անգամ գրի է առնում, մենք մի հարևան ունեինք։ Եվ ինչու դուք չեք մտածում, հերիք ա շտամպներով ապրեք։ Այ լավ մտածեք։ Հիմա այս ասածը սա չի նշանակում, որ ինչքան մեծ կա, պետք է քացով խփես։ Ոչ։ Դու քեզ հարգի։ Ու այն մարդուն հարգի, այն մարդու խրատը, խորհուրդը լսի, որ տեսնում ես ինքը կյանքում ինչ-որ մի բանի հասել է։ Հասել է օլիգարխների մասին չի խոսքս, այսինքն ինքը ունի առողջ ընտանիք, դաստիարակված երեխաներ և խաղաղ սիրով ընտանիք ունի։ Եվ իրանք նոր ապրում են այս արևի տակ և հանգստանալ են գնում հանգստանալու ճամփորդության և իրանց ընտանիքն ա լավ և նոր տարուն ընտանիքով են անում, որտեղ դա նոր տարվա տոն ա, ու իրանք չեն անիծում, իրանք խաղաղ ապրում են, հետներն էլ խոսում ես, ծենկներից բարությունը ժպիտ ա երևում, ու չեն անիծում, ու չեն նախանձում, ու չեն խանդում։ Այսպես, այս խոսքերի վրա լավ կմտածեք։ Աստված բոլորիս հետ։